Ազգանջ ժողովի հարգելի գործընկերներ, ներկաներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կոգմից աշխատանքի և սոցիալական ապահովության ոլորտում 2025 թվականի իրականացվելիք ծրագրերի բյուջեն, ինչպես արդեն պարոն Հովանեսյանը ներկայացրեց, նախատեսում է 905.7 միլիարդ դրամ։ 2025 թվականի բյուջետային ռեսուրսները 24 թվականի նկատմամբ պատճել են 13.9% կամ շուրջ 114 միլիարդ դրամով, որում աճի տեսանկյունից առաջին դիրքերում են նախ կենսաթոշակային ապահովության ծրագիրը, ճկնաժամային ճկնաժամերի հակասումային վարտակարգ իրավիճակների հետևանքների նվազեցման վերահսամնապատակով առանձին սոցիալական խմբերին տրվող սոցիալական աջակցության ծրագիրը, շրջթագրական վիճակի բալավորում ծրագիրը որին բաժնին ընկնում ոլորտի բյուջեի 88%-ը, որը 2024 թվականի նկատմամբ աճել է 16.3%-ով։ Պետական ղեկավարականության մեջ 2025 թվականին կշարունակվեն Տիրախային ներդնեն նախ ժողթագրական իրավիճակի բարելավումը այս նպատակով գիտեք վերջին 2.5 տարիների ընթացքում եկան թաթ զեկույցների ժամանակ բյուջեի քննարկումների ժամանակ խոսել են ժողթագրության ռազմավարության մասին եւ պետք է ուրախությամբ ասել որ վերջերս մենք հաստատեցինք չորթագրական իրավիճակի բարելավման 2024 40 թվականների ռազմավարությունը, որի տեսլականը ըստ էության բնակչության հավասարակշռ և կայուն կառուցվածք ունենալն է միտված մարտկային ռեսուրսի երկարաժամկետ զարգացմանը, կյանքի վորակի բարձրացմանը եւ նպատակին հասնելու համար իրականացվելու են մի շարք ծրագրեր։ Մնացության առնապավով անապ, խմբերի շրջանում աշխատանքի քաջալերում ու խոցելի խմբերի մտցնակության բարձրացման ուղղությամբ իրականացումը։ Անհրաժեշտ զառայցների տրամադրումը խոցելի խմբերին հաշմանդամություն ունեցող անձանց երեխաներին կանանց տարեցներին ընտանեկան բռնության եւ տրաֆիկինգի զոհերին հասարակական զբաղվածության ծրագրերի միջոցառումների իրականացում 2025-ին շարունակենք կպետք է շարունակենք իրականացնել նաև Ղարաբաղից բռնի տեղանված անձանց աջակցության ուղղված ծրագրերը մեր հայնակիցները շարունակեն օգտվել իրենց Հայաստան Հանրապետության Համայնությամբ ծառանված կառկով նախատեսված սոցիալական աջակիցներից 2025 թվականի բյուջեի շրջանակում նախատեսմու իրականացնել հետևյալ ծրագրերը։ Ձեռնտիրական վիճակի բալաու ծրագրի համար նախատեսված է հատկացնել շուրջ 80 միլիարդ 88 միլիոն դրամ, որը 2024-ի համեմատ ավել է շուրջ 11.2 միլիարդ դրամով կամ 16.3%-ով։ Կառավարության կողմից առաջիկա 3 ամսվա ընթացքում նախնական պետք է հաստատեն ճյուղակության ռազմավարության որը միջոց հարումների ծրագիրը մինչև 2040 թվականը ակնկալվում է որ այս տարիների ընթացքում մենք ունենալու ենք 190-ից ավելի միջոց հարումներ այդ միջոց հարումները հիմնականում մշակված են իրենց ֆինանսական շրջանակներով իրենց ա, արդյունքային շրջանակներով բայց այնու ամենայնիվ այն պետք է ասել որ այդ քննարկումները մենք հնարավորություն ունենանք արդեն ավելի թիրախային եւ որ ը քննարկենք միջոցառումները այդ ժամանակահատվածում կարողանանք ավելի մանրամասն ծրագրերին անդրադառնալ շարունակենք իրականացնել երեխայից ընձյան միանվագ նպաստի դրամադրումը նորացիների համար միջև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի դրամադրումը ինչպես նաև 22 թվականի հունվարի 1-ից հետո ծնված երեխաներին ովքեր ընտանիքում երրորդ եւ հաջորդը կլինեն սա մեր ժորթագրական աճակի բալավման ծրագրերից մեկն է եւ որ մենք 6 տարի շարունակ 50 հազարական դրամ աճակցուն ենք տրամադրելու ընտանիքում երրորդ եւ հաջորդ երեխաների ծնվելու դեպքում եւ այս ծրագրով պայմանավորված նախատեսում եք տրամադրել 27 միլիարդ 62 միլիոն դրամի միջինամսական շուրջ 45100 երեխայի համար։ Կշարունակենք նաեւ Երեխան ունեցող ընտանիքերի բնական այն ապահովության ուղված աջակցության ծրագիրը իր երկու բաղադրիչով ասենք որ ծրագիրի ողնարկից ի վեր այս միջոցառմանը մենք անընդհատ ադդրադարձել ենք այսինքն դիմելությունը բավականին մեծ է եղել եւ անընդհատ բյուջեի վերաբաշխումով նոր ֆինանսական ռեսուրսներ են ուղորտել Այո, ուրեմն կհատկացվի 1 միլիարդ 800 միլիոն դրամ 3500 շառույի համար, իսկ ավելի բարձր ցուցանիշ այս ծրագրով ունենք 2024 թվականի հոկտեմբերի 1-ի դրությամբ արդեն իսկ աջակցություն է ստացել ավելի քան ե 2270 շահառու վճարվել է 1.6 միլիարդ դրամ իսկ առհասարակ ծրագրի մեկնարկից մինչև 2024 թվականի հոկտեմբերի 1-ը այս ծրագրով մենք աջակցել ենք երеха ունեցող 11345 ընտանիքի 8 միլիոն 8 միլիարդ դրամի մի չափով

Սանիտարականն ապահովանվելու 2024 թվականին գործող հիմնական կենսաթոշակի ճափերը աշխատանքային ստաժի զյուղական ծառայության ճափերը Պարտադիժ ժամկետային զյուղական ծառայության շարքային կազմի զինծառայողի հաշվանդամության զինվորական կենսաթոշակի ճափերը։ 2025 թվականին պլանավորում ենք շարունակել անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակներին հետ վճար տրամադրելու միջոցառումը կամ ինչպես մենք ընդունված է ասել քեշբեքի ծրագիրը, որը իր մեknարկից սկսած միշտ կայուն դրական ցուցանիշներ է արձանագրել։ Իտեքոլի 2024 թվականի սեպտեմբերից մենք ռոշակի փոփոխություններ իրականացրեցինք, տրամադրող 10%-ից հետ վճարը դարձրեց 12%, իսկ հետ վճարի առավելագույն շեմը 5000-ից 6000 դրամ, ըստ այդմ մեկնարկի պահից կենսաթոշակառուներին հետ վճարի տեսքով վերադարձվել է 12.9 միլիարդ, որից 7.1 միլիարդը միայն 2024 թվականի 9 ամիսների համար, իսկ անկախի գործարքների հանրագումարը զրուականից մենք հասցրել ենք միջև այս ծրագրի շնորհիվ 150 միլիարդ դրամի, որից 82 82 միլիարդը մյայն 2024 թվականի 99 ամիսներին, իսկ 2024 թվականի սեպտեմբեր ամսին հետ ուչար ստացած շահույների թիվը